մանկական Եվրատեսիլի Հայաստանում են տեղի ունենալու։ Ուրախ եք այդ մտքից։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Չի հետաքրքրում։ Ուրախ եք, որ մանկական Եվրատեսիլի Հայաստանում են անցկացվելու։ Ես շատ ուրախ եմ։ Ըստ ձեզ դա ինչ է տալիս, որ մենք ալի եք որ նա պատասխան է։ Եվրոպային շատ լավ ներկայանալու ենք։ Լավ չի։ Գոնե օրինակ ես դրսում եղել եմ ու մարդիկ չգիտեին որ Հայաստան անունով երկիր կա, որ ես ասում եմ Արմենիա, ինձ հարցում են ասում Ալբանիա, այդ որտեղ է, Աֆրիկա հիմա, եսին որտեղ է։ Հիմա մարդիկ տեղը կիմանան, համ էլ երկրորդ անգամա որ Եվրատեսիլը Հայաստանում, այնց որ շատ լավ է։ Իհարկե ուրախացնում է։ Ըստ ձեզ դա ինչ կտանեց։ Չեմ կարող ասեմ։ Գուհ եմ ինչի դժգո։ Համենայն դեպս ամբողջ աշխարհում տեղյակ կլինեն, որ հայերն էլ ինչ-որ մի բան են ներկայացնում իրեն։ Քլը չեն տեսել, ոնց կարող են գոլ են, թե չէ։ Այն գաղափարից, որ Հայաստանում է։ Եթե հայերը ինչ-որ դրանից օգուտ ունենան, այո, առաջի տեղն է, որ երեխեք բռնեն, ընդհանրապես գոլ կգա։ Իսկ առհասարակ Հայաստանում անցկացվելը ձեզ մեզ ի՞նչ է տալու։ Չեմ կարող ասեմ։ Ինչու՞ չէ։ Շատ ուրախ եմ։ Գոնե ուրախ բաներ կան, այն ժողովուրդը ուրախանում։ Ըստ ձեզ դա մեզ ի՞նչ կտա։ Ինչ որ բան կտա։ Դե կճանաչվեն։ Գոնե։ Շնորհակալություն։ Մանկական Եվրատեսիլը այս տարի անցկացվելու է Հայաստանում։ Գոհ եք դրանից։ Ինչու՞ գոհ չեմ։ Ուրախացում է ձեզ։ Դե իհարկե, լավ բան ուրախացնում է։ Ըստ ձեզ դա մեզ ի՞նչ է տալ։ Ուրախություն, շրջապատ, ծանոթություն, ինչ ոչ ինչ։ Եվ հյուրեր։ Այո։ Ըստ ձեզ դա մեզ ի՞նչ կտա։ Երևի թե միջազգային ճանաչում։ Իհարկե, դա մեծ հաջողություն է, ցող աշխարհը բան է, էլի։ Քանի պետություն են մասնակցում, մետքան ցող աշխարհը նայում են, էլի։ Իհարկե, ու շատ գեղեցիկ, լավ կազմակերպել են, շատ հաճելի է, ինչ ես ասում։ Այո, շատ։ Ուրախ եք, որ մանկական Եվրատեսիլը այս տարի Հայաստանում է տեղի ունենալու։ Այո, ինչու ոչ։ Ինչու ոչ, այո։ Դա մեզ ի՞նչ է տալու ձեզ։ Կարո՞ղ ճիշտ ասես պատասխանել։ Հա, իհարկե, շատ ուրախ եմ։ Ըստ ձեզ դա մեզ ի՞նչ է տալու։ Դե, քանի որ մենք պարտություններ շատ կրեցինք, սա մի մեծ հաղթանակ էր մեզ համար։ Դե, չգիտեմ ինչ կտա, համենայն դեպս հաղթանակը մեզ համար շատ արդյունավետ էր։ Չգիտեմ, չեմ մտածել այդ հարցի շուրջ։ Չէ, ես ավելի կարևորագույն տեղ կուղեի այդ միջոցները, ճիշտ ասած, օրինակ կուղեի բանակին։ Քան էլ ուրախ չեմ։ Իհարկե ուրախ։ Այո, ասես դա մեզ ի՞նչ է տալու։ Պատասխանը էլի կներեք։